Պանխոջյան, այդ շինաղբը որտեղից որ տարբեր տեղերում հայտնվում է, եկեք հələ մի հատ հասկանանք մոտավորապես որ շինհրապարակներն են, որ այդ տեսակ գործելաոճ ունեն, գտնենք մեթոդը իրանց շինթույլտվությունները չեղարկելու առհասարակ, թող գնան սնանկանան դրանք, որովհետև եթե տենց փնթի են իրենք իրանց էությամբ և իրենց մոտեցումներով, որ իրենց շինաղբը որտեղ պատահի կարող են տանել թափել, պետք է իրենց շինթույլտվությունները չեղարկել։ Ու իրավական մեթոդները, տիկին Ստեփանյան, խնդրում եմ ուսումնասիրել, ես վստահ եմ, որ դրանք կան, և մի քանի հոգու սենց որ լավ, տենց վերջնականապես կտրենք, տենց այս պրոցեսն էլ և երևույթն էլ կվերանա։ Պարոն քաղաքապետ, կառուցապատողներից մեկը նաև առաջարկել է իր կողմից տեսախցիկների տեղադրում, որի արդյունքում հնարավոր կլինի նաև պարզել, եթե ինչ-որ մեկը երևս կնախաձեռնի։ Պարոն Խոջոյան, ձեզ հանձնարարում եմ գտնել կոնկրետ կառուցապատողների, ովքեր որ այս չակերտավոր ծառայություններից օգտվում են և իրենց շինաղբը տանում տարբեր ոչ սահմանված վայրերում թափում են, դրանց անունները ինձ ներկայացնել, մնացածը մենք կհասկանանք իրենց հետ ոնց վարվել։